Ողջույն։ Ծանոթ է այն զգացողությունը, երբ ուղեղդ կարծես մշուշի մեջ լինի։ Լավ, իսկ հիմա մի ցուլացիր և ուշադրություն դարձրու նստածդ դիրքին։ Իմացիր, կոր ողնաշարով նստելու դեպքում ճնշվում է թոքերի ստորին 1/3 հատվածը, ինչը կլանում է մեզ անհրաժեշտ թթվածնի 2/3 մասը։ Ինչ ես կարծում, արդյոք ուղեղին պետք է թթվածին։ Հենց դրա պակասն է մարդուն հոգնացնում։ Նստիր այնպես, կարծես առավելագույն չափով հետաքրքրված ես ինչ-որ բանով։ Երբ ուղիղ ես նստում, շատ էներգիա ես ունենում։ Այսպիսով հիշիր, որ մշուշոտ ուղեղի մեղավորը ինքդ ես։ Եթե ցանկանում ես ուղեղի հնարավորություններն առավելագույն չափով օգտագործել, եթե ցանկանում ես ապրել ու աշխատել հարմարավետ պայմաններում, ինքդ քեզ համար ստեղծիր այդ պայմանները։ Հետևիր շնչիրին սոցիալական հարթակներում և այցելիր մեր կայք, որպեսզի ծանոթանաս քեզ հետաքրքրող դասաժամանցների ժամացուցակին։